Որն է առողջ ինքնագնահատականը։ Նախ եւ առաջ դուք ավելի բարձր չեք մտածում ձեր մասին, քան հարկն է։ Որովհետև այն պահին, երբ սկսեք մտածել, որ դուք իսկապես կարևոր եք, մեխանիկորեն կմտածեք, որ մեկ ուրիշն անկարևոր է։ Եվ ես կարծում եմ, որ չկա որևէ բան, որ ավելի շատ ցավեցնի Աստծո սիրտը, քան այն, երբ ինչ-որ մեկին վերաբերվում ենք այնպես, կարծես նա մեզնից ցածր է կամ այնքան լավը չէ, որքան մենք։ Երբեմն մարդիկ, որոնք ղեկավար դիրքում են, ամենից շատ են մեղավոր այս հարցում, երբ այսպիսի եկեղեցիներում եմ լինում։ Իմ պարտականությունն եմ համարում խոսել հետևում նստած մարդկանց հետ, որոնց կողքով անցնում եմ, բարևել և շնորհակալություն հայտնել նրանց։ Փնտրեք մեկին, ում ոչ ոք ուշադրություն չի դարձնում, և խոսեք նրա հետ։ Մի գնացեք փորձելով հասնել սրահում գտնվող ամենակարևոր անձնավորությանը, փնտրեք այն մարդուն, ով միայնակ է երևում, փնտրեք այն մարդուն, ով կարիքավոր է երևում։ Ջոյս, ավելի լավ է ես լինեմ իմ ընկերների կողքին։ Ով չի ուզում դա։ Բայց եկեք դադարենք մեր փոքրիկ քրիստոնեական ընկերական խմբերում լինելուց, և ես չեմ խոսում մեկ ուրիշի հետ։ Աշխարհը լի է տանջահար մարդկանցով, և մենք չափազանց կարևոր չենք։ Ես ասացի, մենք չափազանց կարևոր չենք, որ նրանց ուշադրություն չդարձնենք։ Ամեն։